Ո վերջին մեկուկ էս տարվա ընթացքում որևէ անգամ չի հարցաքննվել, ոսկը գնում ենք քննիչի մոտ, ազգային ժողովում ենք իրեն հարցաքննել են, և նա խոստովանել է, որ ինքը պետական դավաճան է, ինքը խոստովանել է, որ ինքը մեղավոր պատերազմի մեջ, խոստովանել է, որ ինքը մեղավոր անգամ է դուսավոր տղեկ հիմա ավան մեջ, հիմա այդ խոստովանություններին տրվելի իրավական ձևակերպում, և այսօր նրանք գտնվելով այս շենքի առջև իրենց կողմից լիազորված փաստաբանի միջոցով ներկայացրել են նոր պահանջ, հարցաքննության կանչելուց հետո և դրա արդյունքներով անհապաղ ձերբակալել Նիկոլ Փաշինյանին։ Նախ և առաջ, որպեսզի կանխմի մեր վրա կախված պետական դավաճանության նոր դրվագները, որ թշնամուն չհանձնվեն հայկական տարածքները տարբեր տեսակի բանավոր փոխընդրումներով, անհասկանալի GPS-ներով, անօրինական հրամաններով ու որոշումներով, ձերբակալումը պարտադիր է, որովհետև նա յուրաքանչյուր պահի կարող է դիմել փախուստի ուսապել պատասխանատվությունից, կատարել նոր արարք, ինքը արդեն խոստովանել է, որ պատրաստվում է անել նոր հանցավոր արարք, այն է զիջել Հայաստանի իշխան տարածքը Ադրբեջանի, խոստովանել է, որ մեր վերահսկողության տակ կան այդպիսի տարածքներ, երեք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը պաշտոնապես պահանջ է ներկայացրել մեր բոլորի կողմից սիրելի Տիգրան Աշենի և Տավուշի մարզի 7 գյուղերի նկատմամբ չկա որևէ արձական կառավարության շենքից, որ մեր հայրենիքը հանձնում է ասպե բանավոր փոխմբռնում ունեմ, կանխում եմ պատերազմը, դա նշանակում է երկու ռազմավարական նշանակության ճանապարհ, հանձնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, ինչպես Գորիս Կապան ճանապարհը հանձնվեց, Ճակատեն ճանապարհը հանձնվեց, այնտեղ հայտնվեցին ադրբեջանական մաքսակետեր, այդ ճանապարհը ներկայումս չի օգտագործվում, նույնը սպասում է նաև Երևան Թբիլիսի մայրուղուն և Երևան Սիսիան մայրուղուն, սա է պատրաստվում անել Նիկոլ Փաշինյանը, և երրորդ, ինչի պետք է ձերբակալվի Նիկոլ Փաշինյանը, որովհետև նա զբաղեցնելով վարչապետի պաշտոնը օստված է այնպիսի լիազորություններով, որ ունի ողջամտորեն բոլոր հնարավորությունները խոչընդոտելու նախաքննությանը, ուղղորդելու նախաքննությանը և ազդելու նախաքննության ընթացքի վրա, ինչը հաստատված է իր իսկ կողմից արված բազմաթիվ խոսքերով, դատավոր կա, որ չանի իմ ասածը, դատախազին կանչեր կառավարություն, ԲՏԽ անդամներին կանչեր կառավարություն, սրանք հաստատված հանգամանքներ են, հետևաբար ներկայացված պահանջը առավել քան օրինական է և հիմնավոր, պետք է կանխել Նիկոլ Փաշինյանի փախուստը Հայաստանի Հանրապետությունից։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Եվ որ ասում ենք, որ պետական դավաճանությունը հաստատված հանգամանք է, դա հենց այնպես խոսքեր չեն, այսօր գնում է դրա իրավաբանական հիմնավորման գործընթացը, և այս երթը, այս հոծ բազմությունը, մեր նահատակված հերոսների ծնողները այստեղ են եկել, ի աջակցություն, ի պաշտպանություն գլխավոր դատախազին, դատախազական ամբողջ համակարգին, իրավունքի գերակայության և օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքով երաշխավորել այս քրեական գործի բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ քննությունը, կարճ ժամկետներում բացահայտել և պատժել այս մեծ ողբերգության բոլոր հեղինակների, կատարողներին և դրանց ղեկավարներին, սա պատի չի մնալու,
սահմանավոր չի եւ երկրորդը առաջիկա օրերի ընթացքում Նիկոլ Փաշինյանը կկանչվի արձակնության դա իր համար շատ վախենալու բան է ինքը վախենում է արձակնություններից բայց հիմա այս ժողովրդի անունից կարող եմ ասել որ Նիկոլ Փաշինյանը սովորական քաղաքացի է ինչպես մենք յուրաքանչյուրս Երբ որ մենք կանչում ենք քնչական մարմնից, մենք ներկայանում ենք քնչական մարմին։ Այլ ոչ թե քննիչին կանչում ենք մեզ մոտ։ Հետևաբար, դատախազից խնդրում ենք, որպեսզի պատշաճ հսկողություն իրականացնի, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ ներկայանա քնչական մարմին, որպես սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացի, տա վկայություն Եվ որևէ հողում չանի, որ ժամանակով զբաղված եմ եւ այլն, դա պետք է իրականացվի արագ, թելամիտ ժամկետերում։ Մենք եւ իրավաբանները, եւ մեր ժողովուրդը, եւ մեր հերոսների ծնողները միչեւ վերջ հետամոտ են լինելու, որ թելամիտ ժամկետերում բացահայտվի այս հանցագործությունը եւ պատժվեն բոլոր մեղավոր անձինք։ Այնպես որ ժողովուրդ, հաղթանակը մոտ է։ Առանց Նիկոլ Հայաստանը երևում է։ Դուք ձեր ուժը չեք պատկերացնում։ Դուք չգիտեք դուք ինչքան ուժեղ եք։ Դուք չգիտեք, որ դուք ձեր ներկայությունով ստիպեցիք շարժել մի բան, որը տարի ու կես չի շարժվել։ Հիմա գնում է գործընթացը և դա հաստելու է արդյունքի, ես մի վարկյան դրանում չեմ կասկածում։ Չկա դատախազ և քննիչ, որ այսօր կմտնի այդ ծառայության տակ։ Եվ իր վրա կվերցնի այդ խելագար մոլագարի, այդ պետական դավաճանը